Բարև ձեզ, Մանուել, շնորհակալություն, որ եկաք տաղավար այս զրույցին։ Ես գիտեմ, այս զրույցից հետո դուք պետք է գնաք ձեր գործով դատական նիստին, եթե նպատակահարմար կգտնեք այս մասով ինչ-որ բան ասել, խնդրեմ կարող եք դա այլ փոխանցել, բայց երևի սկսենք նաև զրույցը այս հարցից, 3-2 զինված ադրբեջանցի ներխուժել էին տեղ գյուղ, մեկին կարծես հնարավոր է եղել վնասազերծել, մյուսին ոչ։ Խնդրեմ, սա այս իրողության հետ գործ ունենք, նույն օրը ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը, գիտեք, որ խոսում է ՀԱՊԿ-ից, ՀԱՊԿ-ի անդամակցությունը սարսելու մասին, երեկ էլ ասաց, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի համար անվտանգավորության ավելի շուտ գործոն է, քան անվտանգության երաշխիք, այս ամեն ինչը ինչ հետևանքներ կունենա, և առաջիկայում նաև ըստ իշխանա կան միջոցների, ասում են, տարածած հաղորդագրությունների, սպասում է Զելենսկու այցը Հայաստան, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Նախ սկսեմ սկզբից դատական գործի հետ կապված, ինձ թվում է բոլոր այն հայրենակիցները, ովքեր հետևում են, տեսել են այս շինծ ու գործը, արդեն 3 տարի երևի հեսա կլինի, որ տարբեր գործեր են իրականում եղել, սա դրանցից մեկն է, այդ թվում մինչև անգամ Facebook-յան գրառում, չգիտեմ ինչ, սենց կապիկ, հատուկ ճնշումներ, որպեսզի չխոսենք, որպեսզի թուր կանանք, որպեսզի լուր մնանք, որպեսզի ժողովրդին չիրազեկենք, իրենց ծրագիրը դա է։ Այս մի քրեական գործի հետ կապված եւս պնդում եմ, իրենց միակ ծրագիրն ու նպատակը այն է, որպեսզի ինձ վախեցնեն, լռեցնեն, թույլ չտան, որպեսզի բարձրաձայնեմ, ժողովրդին իրազեկեմ, տեղեկացնեմ, գոնե ես իմ մակարդակով, իմ ուժերի չափով, անգամ այս տիպի ուժերի վրա աշխատում են ու փորձում են լռեցնել, եւ քրեական գործը ցանկացած իրավաբանի, փաստաբանի պատրաստ եմ տրամադրելու, որպեսզի կարտա եւ հասկանա, որ սա ամբողջությամբ անհիմն իրավաբանության հետ աղերս չունեցող մի գործ։ Ու տեսնում եք, ամիսներ շարունակ ձգձգվում է եւ այլ գործը մնում է իմ վրա, իմ դեմ ավել կոմպրոմատ է, ինչ որ չգիտեմ, էսա իրանց էս պարզ լոգիկան, որ սրանով ուզում են լրեսնեն, ասենք, ճշմարտությունը, բայց կրկնում եմ, ճշմարտությունը լրեսնել չի լինելու Նիկոլ Փաշինյան, չի լինելու, այդ ճշմարտությունը, այդ իմ անձով չի պայմանավորված, այդ տեսակով է պայմանավորված, եթե դու մտածում ես, այս անձին լրեցրիր, այս անձի փոխարեն մի հատ ուրիշ այդ տեսակի անձ ավելի ուժեղ է բղավելու այդ ճշմարտության մասին, հասկանում ես, ինչ կա փորձես լրացնել, ավելի հզոր ձևով այդ արտահայտվելու, չես կարանալու լրացնես, անիմաստ ջանքեր ես գործադրում, հետևաբար սիրելի հայրենակիցներ, գործ ուղարկված է դատավոր Աննա Դանիբեկյանի մոտ, հերթական նիստն է լինելու այսօր, որին մշտապես ես պարտաճանաչ մասնակցել եմ, բոլոր նիստերին եմ մասնակցել, եւ մի քանի խրտվիլակներ, չգիտեմ ինչեր, էլի Facebook-յան տեսարանի վրա գործ են հարուցում, ոստիկանների են պարտադրում գնան ցուսմունք տան, բայց չկա որևիցե տուժող, չկա որևիցե բողոքող, չկա որևիցե գործի հիմք, փաստ, երկու դատավորի մոտ անցելա, մի դատավորը արդարացրելա, մյուս դատավորին փոխել են, հասկանում եք, ինչ են ուզում իրենք, ես ձեզ պարզ ասում եմ, ինչ են ուզում, քաղաքական ճնշում երիտասարդի վրա, այս քաղաքական ճնշումները եղել են ոչ թե մենակ այս դեպքով, համալսարանից հեռացնելով, հաշմանդամության կարգից թոշակից զրկելով, տարբեր քրեական գործեր եւս առաջադրելով, կապիկ են, ինչ ասես սրանց, երկրի պետական անվտանգության հարցը, արտաքին անվտանգության հարցը մի կողմ թողած, կապիկություններով են զբաղվում, ՀԱՊԿ-ի հետ կապված, հարգելի հայրենակիցներ, բազմաթիվ հարցազրույցներ եմ ունեցել եւ ասել եմ, Նիկոլ Փաշինյանը ի վերջո դուրս է գալու ռուսների դեմ, իր հաջորդ կարգախոսը նախկիններից պրծել է արդեն, անցնելու է ռուսներին, ռուսներն էին մեղավոր, ռուսները հանձնեցին, ռուսները 30 տարի թալանեցին երկիրը, ռուսներն էս է բերելու իրենց հաջորդ լոզունգը, որ նախապատրաստում են,
Հիմա էլ ամեն ինչ բարդ են ռուսների վրա։ Այս մոլորակի վրա ամբողջ մոլորակում ինչքան մարդ կա մեղավորա Արցախի հարցում, երկրի այս վիճակում հայտնվելու հարցում, բոլորը մեղավոր են, բացի իրենցից։ Իրենք դա են ասում այսօր։ Սա Ժողովուրդ ջան, Հավքի հետ ծառեցումը, որ գնաց Ֆրանսիա եւ Ֆրանսիայից հետո այդ հայտարարությունը արեց, արևմուտքում դեմը չոր դրել է, ասել են կապիկ, հերիկա խաղեր տաս։ Դու ինչի համար ես եկի 18 թվին։ Քեզ ինչի համար ենք մեր լրատվականներով, մեր գրանտներով, մեր սորոսներով, մեր ամբողջ ռեսուրսներով, LGBT համայնքով, ամեն ձևով քեզ ինչի համար ենք աջակցել։ Որ այսօր գաս ռուսի հետ խաղտաս, կգնաս ուղիղ կհելնես ռուսի դեմ։ Արևմուտքի լղպերն էլ գիտեք ինչքան շուստրի են։ Բա որ այտենց ռուսի դեմ ելնող եք, դուք ձեր երկրներով ելեք։ Ինչ են բռնում Ուկրաինայի նման հարիվ պետությանն եք փուր տալիս, բերում եք ես կապիկին եք հիմա էլ ուզում ռուսին փուրը տակ, իսկ Զելենսկ ու այդ Հայաստան պայմանավորված է մի բանով, Զելենսկին հարիվ չի հելնի, պրոստը տակ գա Հայաստան։ Գալիս է, որպեսզի իրավիճակը խառնի մեր տարածաշրջանում, մեր երկրում, մեր հողում։ Երբ որ այստեղ իրավիճակը խառնվի ռուսներին այս թևում գծի լարվածության մեջ, ինքը այնտեղ հանգիստ կվերցնի, շուշ կքաշի։ Զելենսկին այդ նպատակով է գալիս, ու արևմուտքում էլ իրան ասել են ապրես, կապիկ, դու լավ երկու տարիա կարում ես կապիկություն անես, մի քիչ քեզ հանգիստ տալու համար մի հատ ասում են գնա Հայաստան, խառնի Հայաստան, Ռուսաստան հարաբերությունները վատացրա ռուսների հետ, թո ռուսները այն ջանքն ու եռանդը, որը ծախսում են Ուկրաինայի դեմ, ստիպված լինեն թեկեն Հայաստանի դեմ, որպեսզի դու դեղ շուշ քաշես, որտեղ մենք էլ քեզ փող չենք կարող ուղարկենք, զենք չենք կարող ուղարկենք, մյաթե սենց կռիս քայլ մտածենք, որ կարանանք Զելենսկու բերանը փակենք, հիմա Զելենսկուն կուտ են տվել, թե բա որ դու գնաս, կխառնվի այնտեղ Հայաստանում, տարած ռուսների հետ կթշնամասնենք հեսա հայերին, հայերն էլ երկրորդ ճակատ այնտեղից դուրս կգան, դու կհանգստանաս ինչ որտեղ։ Եվ հիմա ես հարց եմ տալի մեր ազգին, մեր ժողովրդին, այդ ինքը այո ցների անուն էր տալիս, ասում էր ցների մեջ ենք, բա կարողա Ռուսաստանը ցուլ չի, այդ քո Ռուսաստանը ուրեմն ցներիդ պապան ա, նա ցուլ չի, նա դինոզավր ա, դու այսօր ցներից վախենում ես, եկել ես այս ժողովրդին տարել ես դինոզավրի բերանն ես ուզում մտցնես, տարել ես դինոզավրի հետ կռվի, դու ցելի հետ չես կարում կրվես, դու ով ես այսօր եկել ես հային հանում ես ռուսի դեմ, էն պարագայում, որ մեծ հաշվով Ռուսաստանը մեր հանդեպ կոնկրետ բացայտ որևից է մեզ թշնամական գործողություն չի արել, մանր մունր բազմաթիվ հարցեր խնդիրներ եղել են կան, բայց մենք ռուսների հետ պատմական դարերով բարեկամական հարաբերություններ ենք ունեցել, մանիպուլատորները հա մանիպուլացրել են, բայց կրոնով եւ մեր քաղաքակրթությամբ եւ մեր տարբեր բաներով մենք ավելի հոգեհարազատ ենք ռուս ազգի հետ, այսօր 3 միլիոն հայ ռուսի մեջ ապրում ա, ունես չիրա վատ ազգում, Ռուսաստանի հայություն, ձեզ եմ ասում, այսօր որ այստեղ ձեզ թշնամացրեցին լավ չի լինի, երբ որ այսօր պետական մակարդակով դրա վրա են աշխատում, մենք դա պետք է կանխենք, որովհետև առանց այն շատ թշնամիներ ունենք, ռուսի հետ թշնամանալուց հետո բնականաբար պարտիկը դառնալու է մեզ թշնամի, ու մենք մնալու ենք լրիվ մենակ, ու ՆԱՏՕ-ն արևմուտքը որևից է ռեալ երաշխավորություն չի տալիս, որ ինքը բացահայտ իր մամուլով էլ ասում է, որ ես չեմ տալիս հայրին այդ երաշխավորությունը, որ օրինակ ռուսից անջատվար Ամերիկան է քեզ պաշտպանելու, Ֆրանսիան է պաշտպանելու, Անգլիան է պաշտպանելու, չկա որևիցե պետական այդպիսի երաշխավորություն հայերին, բա որ չկա, լավ էս անուղեղ դեպիլները ուր են գնում թշնամանքի, ուր են գնում պոկվելու, գիտեք ինչի են գնում, սա էլ բացատրեմ, որտև Նիկոլ Փաշինյանի Եվրոպայում արևմուտքում ասել են, չարիր, մոռացի, որ արևմուտքում ապաստարան կստանաս, X-ի ինչ-որ մի խժդժոց եղավ, մի բան եղավ, դու պաշտոնից թռավ,
դու արևմուտքում չես ստան այդ ապաստ, դու քո ընտանիքը չեք ստանա քո մերձավորները։ Անձնական հարցադրված արևմուտքի կողմից Նիկոլ Փաշինյանի դեմ։ Հիմա դուք պետքա որոշեք ձեր համար Նիկոլի ու իր ընտանիքի անվտանգության երաշխավորությունն ավելի կարևոր, թե մի ամբողջ հայ ազգի անվտանգության երաշխավորություն։ Եթե ձեր համար Նիկոլի ու Նիկոլի ընտանիքի, ուրեմն Նիկոլի ճանապարհով պետք է գնաք։ Իմ համար, իմ ազգի, իմ պետության, իմ ժողովրդի անվտանգությունն առաջնային։ Ես թկած ունեմ, թե Նիկոլի հետ ինչ կլինի վաղը, Նիկոլի երեխեքի, Նիկոլի ընտանիքի, Նիկոլի կնոջ, ես վաբշե թկած ունեմ, ինչ չի հետա կրկրում տա։ Իմ համար դա հարց չի։ Բայց Նիկոլի համար թիվ մեկ հարցը դա է։ Նիկոլը այսօր ամբողջ երկիրը ծառայեցնում է նրան, որ իր ու իր ընտանիքի անվտանգության հարցը վաղը լուծի։ Նիկոլը երկիրը դրել է նժարի վրա մի բանի համար, իր ու իր ընտանիքի անվտանգության հարցի համար։ Արևմուտքը այս հարցը ուղիղ դրել է Նիկոլի առաջ, չեմ տա քեզ ասում անվտանգության երաշխավորություն։ Ուր պետք է գնաս։ Մոսկվան ատալու։ Բնականաբար ոչ։ Ինքը շատ լավ հասկանում է։ Ու բոլոր նրանք, ովքեր ասում են Նիկոլը ինչ արևմուտքի մարդ, ռուսը բերեց, դե վերջում կտենանք Նիկոլը Մոսկվայում ապաստարան խնդրում, թե արևմուտքում ապաստարան խնդրում։ Հետիկա մանիպուլացնեք, ժողովրդին խապեք։ Նիկոլը չի կարա այսօր չանի այն, ինչ որ ինքը ասում է։ Շատերի աչքին թվում է, թե արա այս ինչ ապուշ բաներ է խոսում, ոնց կարա խելացի մարդը տենց ապուշ բաներ խոսա։ Այդքան ինչ-որ բան հասկացող, ընդհանրապես այդ առի վրա նստող ինչ-որ մեկը, այդ պրիմիտիվ բան էր ասի, որտեղ ինքը իր ուղեղով չի ասում, իրան ասում են, թե ինքը ինչ ասի։ Ինքը դա ասում է, որ իրան, իր անվտանգությունը երաշխավորվի։ Հետևաբար, հարգելի հայրենակիցներ, հարգելի աշխարհասփյուռ հայություն, որ հասական է ամեն բան, հրատապը Հայաստանում ամեն բան, հապկից դուրս գալը Հայաստանը բերելու է կրակների, ստերկության, չկավորության, անտերության, անպաշտպանության, զոհերի, հազարավոր, տասնյակ հազարավոր, մեծ աղետի է բերելու, սարսափելի մեծ աղետի։ Մեր տարածաշրջանը դառնալու է պատերազմի թատերաբեմ, մեր երկիրը դառնալու է աշխարհի գերտերության, հակամարտության կենտրոն։ Եվ դա ամեն օր հետևողական դրան տանում են արևմտյան ուժերը երկրորդ ֆրոնտ բացելու համար այստեղ, աֆենիստ Ադրբեջանի և Թուրքիայի վրա չեն կարում, մեծ չուլի կտոր Նիկոլ են գտել, դրա վրա կարում են։ Ու դրան են դեմ տալիս, դրան են դեմ տալիս Պուտինին։ Ոնց որ մի հատ չուլ Զելենսկի էին բերել, դրե հիմա դեմ տվին Ուկրաինան, 35 միլիոն արտագաղթել է, քաղաքները նոր կառուցված, ամբողջ ավերակների է վերածվել։ Եվ մենք այսօր ես մեր աչքի առաջ կներեք, դասեր չենք քաղում, չենք սթափվում։ Լավ, ամեն մարդ իր առօրյա կյանքով է, ապրեք, ապրեք, բայց ես ձեզ էլ եմ ասում, այս քաղաքականությունը, որ այսօր իրականացվում է, ես ձեզ վստահացնում եմ, այս քաղաքականությունը բերելու է նրան, որ վաղ այստեղ լինելու է արտակարգ իրավիճակ, քաոսային իրավիճակ, այս քաղաքականության հեռանկարը դա է լինելու, վստահ եղեք, այս քաղաքականության մեջ եթե բեկում չմցվեց, սարսափելի է լինելու, այդ սարսափելին լինելու է քո տուն, դուք ոչ մեկը տեսոր չեք ուզում ընդունեք, որ այդ վտանգը կարա ձեզ կպնի։ Դուք մտածում եք սաղը անվտանգ եք հիմա ձեր տան մեջ, բայց դուք չեք կարա ասեք վաղ այդ ռումբը որ մեկի տան վրա է գալու ընկնի, դուք չեք կարա ասեք որ մեկի երեխու գլխին այդ ռումբը ընկնելու, դուք ոչ մեկը չեք կարա դա ասեք։ Հետևաբար այդ վտանգը կանխել է պետք, իսկ կանխելու համար քաղաքականություն է պետք, այդ որ սա ասել են, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք լավ տղա ենք, մենք արժանապատիվ տղա, ինչ արժանապատիվ տղա, դու քանի քաղաքականությամբ չես հետաքրքրվում, չես զբաղվում, դու չես կարա արժանապատվություն ունենաս, որտեղ աշխարհով մեկ քո արժանապատվությունը այսօր տալորում են,
դու պետք է զբաղվես, ոչ թե ասես անբարոյականն է զբաղվում քաղաքականությամբ, այլ ու գնաս դու այդ անբարոյականին չես տաս, դեմը կայնես, խոնարվես, փող ուզես, պաշտոնի բարձրացում ուզես, բա որ անբարոյականն է, դու լավ տղա ես, ինչ ես գնում այդ անբարոյականների, դռները բան ուզում այդ անբարոյականներից, այդ նրանից է, որ միշտ տենց եք ասել, լավ տղերքին արժանապատիվ տղերքին գցել եք ազդեցության տակ, բիչ քաղաքական լիրբ տեսակին բերել մտցրել եք, այսօր դրա համար տղամար չի երկրի գլխին, տղա չի երկրի գլխին, բերել եք մտցրել եք այդ անբարոյականին, երկրի դեմք եք սարքել, որ աշխարհը այդպես անբարոյականով հային ճանաչի, Նիկոլովա որ հային Նիկոլով ճանաչի, ով է դա, ինչ կենսագրություն ունի, ինչ ապրած ունի, ամբողջ օրը ծառում է ժողովրդին, հարկեր, տուրքեր, բանի, պարեկի աշխատավարձ բարձրացրու, հարկադիրի, սրա նրա, զինվորականի աշխատավարձն էլ մանիպուլացրու, խապի մի բարձրացրու։ Բայց ինքը ասում է, օրինակ, երեք ազգային ժողովում, ի պատասխան արտաքին աշխատանքի խոպանչիների, ասած հարկում ենք, որովհետև սիրում ենք։ Դե, հա, բա ոչ ասում, հարկում ենք, որովհետև ես ու Անան Գերմանիայում լավ кайֆեր պետք է անենք, որովհետև ընդեղ արփին պետք է պիցան ուտելով մանգա թանկանոց, իգրա ուտելով մանգա, բա ոչի ասելու Ալենը պետք է кайֆաված լինի Բադեն-Բադենում նկարի քծի բան, Ալենը պետք է 6-7 հատ ավտոյով մանգա, բա ոչի ասելու ես պետք է 500 ախանյայով մանգամ, բա ոչի կայնելու ասի պետք է իմ կողը իմ քամակը պահողներին պարգևա վճարտամ ամեն ամիս, որ ցույց լինի, բան լինի, տասնա պատկեմ այդ պարգևա վճարը, բա ոչի ասելու ինք ուն ու իր կնիկը ինչ кайֆերի մեջ են, բա ոչի ասելու թռա Հունաստան կղզի առա, բա ոչի ասելու գնացի Գերմանիա տուն առա, բա ոչի ասելու Ֆրանսիայում տուն առա ինձ, բա վաղը իշխանությունա ձեռս չի լինելու, ամեն տեղ մի տուն չունենամ, էն ինչ ուրիշների վրա կեսն էլ շառը արի, ինքը հիմա լրիվ անում է, բա ոչի ասելու ամբողջ Հայաստանը սեփականաշնորում ենք ես ու իմ կինը, հողեր, տներ, ինչ կան տեղ կա գրածա վաճառվում է, ես ու իմ կինը առնում ենք, մեր բարեկամների հարազատների աննով առնում ենք, բյուջե ձեռներս է, հիմնադրամին լավ օլիգարխները փող են փոխանցել, բա ո դրանք չի կայնելու, այդ մարդը չի կայնելու ազգային ժողովից ես ասի, բնականաբար ասում է ես սիրում եմ իմ քաղաքացուն, դրա համար եմ իրան տուգանում, բռնել են ասում են ատեստավորում թող անցնի զինվորականը, որ իր աշխատավարձը բարձրացնեին, ես էլ ասում եմ խրտվիլակներ, հեսա գալիս եմ ամբողջ բանի քաղաքական դեմքերին ատեստավորում եմ անցկացնելու ազգային ժողովի Բաքու, հենց շարվեք այդտեղ, որ մեկը տասած ջիմ չարեցիք չեք մտնելու այդտեղ աշխատեք, այդ այսինքն ժիմով է որոշում, այդ տղեն սամանին ուժեղ կկրվի թե չէ, այդ ձեր ատեստավորում անցածները դուք վստահ եք, որ վաղը չեն փախնելու պոստից, որ մի հատ ատեստավորում անցած վաղը պոստից փախավ, Նիկոլ քեզի պատրաստես իրականում, ոչ թե խապես գաս հրապարակ, քեզի պետք է գյուրլենք որպես դավաճան, քո հասկացած ատեստավորումն է, բա ասում եք անցել են, բա դուք ինչի չեք անցնում, ձեր ատեստավորում անցկացնողները անցել են ատեստավորում, որ գնում ատեստավորում են անցկացնում, այդ ոնց է, լինում որ սաղին վերաբերվում է այդ ամեն ինչը, բայց պնը նախարարին չի վերաբերվում, վարչապետին չի վերաբերվում, այդ քաղաքական դեմքերին չի վերաբերվում, այդ ոնց է լինում, նախարարին չի, այդ դուք ով եք արա, բա Նիկոլ քո փորը լնա, այսպես հանե գցել ես դուրս, վարչապետ ես, ինչի այդ փորը չես մաշացնում, այդ ուժային ես դնում ուրիշների առաջ, բա դու էլ արա, քո օրինակով, նախարարի տասա թող անի, հլը թո գնա մի հատ դիրկերում մարտավարական մի հատ միջոցառում անի, ինչի չի անում, բտի կարանա որ անի, բա որ ինքը չի կարում, ինքը ոնց կարա սովորացնի ինչ որ մեկին, եթե ինքը չգիտի դրա մասին, ինքը ով է որ գնա այն իմացողից չիմացողից ազատավորում անի, չգիտեմ ինչեր անի, հետևաբար արգելի հայրենակիցներ ինչ ինքը կասի, ինքը սուտ է ասում, ինքը խաբում է, ժողովրդի համար ենք անում, հա ժողովրդի համար ես անում, խին մարդիկ վատ ապրում, պարզ հարց, եթե դու ժողովրդի համար առած լինես, ժողովուրդը հաստատ քեզնից չի բողակվի, բայց այսօր 90% թկում են դեմքիդ, պատոշը պես, բայց մեկ է, պատոշը քաշելես
Գերմանական պատոշ ես ուզում, ֆրանսիական պատոշ ես ուզում, անգլիական պատոշ ես ուզում ու շարժվում ես առաջ։ Անիքնասեր ես, վտանգավոր տեսակ ես։ Քո աչքերի մեջ էլ նայենք, ես ինչ էլ ասեն, դու հետ ես, անիքնասեր մարդ ես։ Խաբում ես, ասում ես ասֆալտի վրով գնում գալիս ա, հմի հերիք չի ստեղի, ըստեղի մարդկանց այնքան ես դու գանե։ Էն քո բարի ուղիղ իմաստով սարքել ես դու գանքի մատերիալ, էլ խեղճերի վրա փող էլ չկա, ոնց վրում ես, չկա, այդ մարդկանցից քերելու բան չկա, սա հարկադիր են, վարկեր, բանկեր, ուզում ես մտնես գրպանը, տեղ չունես մտնելու, որտեղ բան չունեն, կոպիտ ասած միսները, շորերը հանել ես ես մարդկանց վրից, հասել ես մսին, միսներ ես հանել, հասել ես ոսկորին, ոսկորի միջի ոսկրացուցն ես հանել, էլ բան չկա հանելու, հիմա անցել ես թոթոլ պատառների, Ռուսաստանում, Եվրոպայում, նրանց ջեբն ես փոխտեսի, հիմա ուզում ես նրանց բերես, նրանց ջեբերը մտնես, նրանց ըստեղ բան անես, տուգանես, սարկես տուգանքի մատերիալ, ասում ես Ամերիկայում երկում ա թող բան, մեզի հարկ տա, արա քո երկրում չես կարում սկի ապահովես մարդկանց աշխատատեղ, ու դրսի այդ մարդիկ, ժողովուրդ ջան, դուք սաղը գիտեք ձեր բարեկամ հարազատ ինչքան փող են ուղարկում, իրանց բարեկամներին ես խեղճ ու կրակ Հայաստանում ապրող, հացին կակա ասող խեղճ ժողովրդին, որ գոնե հաց առնեն ուտեն չմեռնեն, ես ան հոգին ան աստվածը, հմի ըտեղ էլ ա ուզում կտրի, ես փյուրքից երկու կոպեկ, որ գալիս ա այդ նույն խոպանչուց մյուսից, իր փողն էլ ա կտրում, որ սովամահ լինեն, ես մարդիկ վաբշե ապրելու հնար չունենան, սա ինչքան չար ա, ինչքան չի սիրում ես ժողովրդին, ոչ թե լեզվով, լեզվով ասում ա սիրում եմ, խոնարհվում եմ, մեռնեմ իմ ժողովրդի կյանքին, գործով մորթում ա ես ժողովրդին, բոլոր ոլորտներում ստրկացնում ա, թուլացնում ա, որ ստրուկ սարկի, որ հեշտ կառավարի, որ 5000 դրամը ոչ թե մի հոգու կառավարի, 10 հոգու կառավարի, դուք տեսնում եք, եթե ֆինանսապես թույլ ա լինում, նույն Հնդկաստանի օրինակ, այսօր հնդիկները գալիս են, այժան աշխատուժ են, այժան գործանում են, իրանց մոտ այդ փողը բարձր ա, հիմա ինքը խեղճացնում ա տենց ազգին, որ 5000 դրամը ցամաքացը ձեր համար, եսի մի ինչ լինի, դուք տենց ասեք, վա ինչ լավ ենք ապրում, որ ցամաքացով ենք ապրում, ասում ես զինվորականի աշխատավարձը 500000 դրամ, էդ ի՞նչ դիվես կրակում, բայց պարեկի աշխատավարձը կիրցրել են, որ պտի եղնի 450000, նորմալ ա, պարեկն ա, ավտոյի մեջ տակ լրված իր համար ֆռում սրան ա բռնում անկապտուգանում, նրան անկապտուգանում, նորմալ ա ախպեր ջան, թող ինքը ստանա 4, բայց էդ տղեն, որ օրը մեջ զովում են ու սաղ ազգը գոռում ա, վայ մեր հերոսը, մեր զինվորականը, էդ տղունը նորմալ չի, որ էդ տղեն 500000 ստանա, պտի ատեստավորումներ անցնի, եսի մինչեր անի, էտել իրանք դրել են լիմիտ, 1000 հոգի պտի անցնի, թե 10000 հոգի պտի անցնի, էտ իրանք գիտեն, սրանից ավել չանցնի, ոնց որ ավտոյի քննություններն են անում, երկու անգամ պարտադիր պտի կտրեն, որ նոր թողեն այդ մարդը քննությունը ստանա, նույնը ես են անում, կաշարկի բուն ա, կոռուպցիայի բուն ա իրանց ատեստավորումը, կոռուպցիայի բուն, որ մեկը ծանոթ խառնի, մեկը գնա իրանց ոտեր են գնի, մեկը փող առաջարկի, իրանք նոր քննություն նշանակեն, այն տակն էլ ով մնաց, վերջի վայրյան փող չբերեց, ես չբերեց, այն չբերեց, ասեն դե ախպեր մի հատ իրեք քծեք լավ, բանակից չհելնի, մեզ պետք ա, տանենք այնքան, որ քարստանք հետներս, դեմ տանք այնտեղ պոստերը մի բան կանի, վերջում սենց իրեք քծեն դրան, ջոգեն բան չկարացան դրանից պոկեին, մի հատ իրեք դնեն, ասեն դե գնա, ես ա ժողովուրդ ջան, սրանք ինչ մտածում են, ես իրանց կարամ անգիր պատմեմ, իրանց կարճ ուղեղով, որ այսօր եկել են, մարդկանց ուզում են մանիպուլացնեն, Բիջ Նիկոլը սենց մտածում ա, որին բռնի քցի խապի ֆրծնի, այդ 18 թվից այդ ամեն ինչը տեսել են, դու ինչ բիջ ես, քո բջության վրա, եթե ես այսքան կասկածում եմ ամոթ ինձ, ես գիտեմ իմ աչքերով ես 6-7 տարի տենում եմ, քո բջության ու ուղիղ եմ տենում, քո բջության մակարդակը աշխարի վրա, քո այդ մրցվող բիջ չկա, դու մի սարսափելի բիջ ես, գիտես ինչի, որ ես տեսել եմ դու ոնց ես մարդու երեխուն մորտում սպանում, այդ ու մոր աչքերի մեջ ուղիղ նայում ու մանիպուլացնում առանց հոգու խղճի խայտ ունենալու, այդ իմ համար արդեն մեծ փաստ ա,
Թե դու ինչ կարգի բիժ ես։ Դու շարքային բիժ ես, դու պրոֆեսիոնալ բիժ ես, ում պատրաստել են տարիներ շարունակ։ Ու քո բջջությունները հիմա սկսել է հակառակ էֆեկտ տալ։ Էն որ դու Facebook-ներով, տարբեր տեղերով ուրիշներին հայոյան գրել ես տալ, այսօր սա հայոյան քեզ ա գալի։ Կյանքը բումերանգի իմաստ ունի, դու չես լսել այդ իմաստուն խոսքերը։ Ինչ լծրել ես ժողովրդի մեջ, այսօր հետտեսը ստանալու։ Հատիկ, հատիկ, ինչքան կեղտոտ հրաման ու գործեր արել ես, հատիկ, հատիկ, սենց ֆռալույա, ֆռալույա, տեղ չի գտնելու, գալու այնի քո վրա։ Ապրես կհիշես, ու քո արհեստական միջամտությունները ի վիճակի չեն լինելու օգնելու քեզ։ Չես կարանալու էլ փողով, ֆեյքով, մյուսով, մյուսով քեզ պայես։ Միշտ իմացի դա, չես կարանալու։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։